Գյումրիից։ Մեր հրավերը մի քանի թեմաների մասին ենք խոսելու, քննրեի համավարակի դեմ պայքարի քայլերը գնահատեք, որտեղ բավականին ակտիվ եք այդ առումով սոցցանցերում ձեր գնահատականները ժամանակաժամանակ հնչեցնում եք, հիմա արտակարգ երկարաձգվեց, կարծում եք տեղին էր այս որոշումը թե ոչ, արդեն 4-րդ անգամ երկարաձգվում է այդ երկարաձգման արդյունքում, ինչ հաջողություններ են արձանագրվել, թե չեն արձանագրվել, բացի դիմակներից եւ արտակարգ դրություն հայտարարելուց ինչ քայլեր են արել, որի արդյունքում մենք այսօր կարող ենք ասել, որ ունենք այսպիսի հաջողություններ, նպատակը որն էր երկարաձգելու եւ ինչ է կանխատեսում եւ ինչպես է գնահատում իշխանության կամ ավելի ճիշտ պատասխանատուների քայլերը, խնդրեմ։ Նպատակը ես այս պահին նորմալ եմ ընկալում, որ երկարաձգեցին, այլ խնդիրը ինչ են արել մինչև հիմա, որովհետև եթե օրեկան հայտարարվում է, որ 500 նոր հիվանդ կա, չերկարաձգելը կարծում եմ սխալ է, առնվազն։ Երբ անընդհատ պրոբլեմ կա եւ հասարակության մեջ այնուամենայնիվ գիտեք խնդիրը այն չի որ անգիտակից են թե SNN-ն խնդիրը նա է որ ես կարծում եմ որ մարդիկ հոգնում են իսկ վիրուսը չի հոգնում սա է ամենամեծ պրոբլեմը մարդիկ հոգնում են եւ դիմակ կրելուց եւ մեկուսանալուց եւ այդ ամեն ինչից այլ խնդիր է թե ինչ են արել 4 ամսվա մեջ ոչ մի բան ամեն ինչ արել են, որ սկզբից վատ լինի, ամեն ինչ։ Հետո, երբ հայտարարել են կարանտին, հայտարարել են հայտարարելու համար։ Հիմա էլ ես կարծում եմ նույնն է, ընդամենը ձևի համար, ես գիտեմ, որ պլան ա դրած ոստիկանների վրա, որովհետև խոսել եմ ոստիկանների հետ, փողոցում, որոնք ասում են, որ իրանց վրա պլան ա դրած գրել բան, 20 հոգու վրա տուգանքներ, բաժանել այդ դիմակները, որտեղից են այդ դիմակները, ինչ շատ հետաքրքիր է մի հարց, ես խորհուրդ եմ տալիս բոլոր լրատվամիջոցներին, անկախ նրանից, իշխանության համակրում են, չեն համակրում, իշխանությանը դեմ են, նեյտրալ են, կապ չունի, ժողովուրդ, ես խնդրում եմ հարց ուղարկեք առողջապահության նախարարություն եւ պարետատուն, հետեւյալ բանով, կան թվեր, Ես այսօր կարդացել եմ 130 քանի հազար թեստ է արվել, Անպայման հարցրեք, քանիսն է դրանից արվել անվճար, իդեպ այդ հարցերը ազգային ժողովում տվել են եւ Պարետ Ավինյանը ասեց, որ ինքը չի տիրապետում, ուղարկեն գրավոր, եթե չեմ շոթում Անիներ Սամսոնյանն ասեց մենք վաղուց ուղարկել ենք եւ այդ ժամկետը վաղուց անցել է ոչ մի պատասխան չենք ստացել համոզված եմ դուք էլ չեք ստանալու որովհետեւ ես կարծում եմ այդտեղ ենթադրում եմ որ այդտեղ փողեր է լվացվում որովհետեւ ասում են որ ոչ թե լվացում այլ ուտում են չէ ոչ թե լվանում են այլ ուտում են կներեք ես սխալ արտահայտվեցի հա որովհետեւ 130 քանի հազար թեստը ինքը թիվ է որոշակի թիվ է։ Հիմա դրա այդ ես համոզված եմ, որ այդտեղ մեծ մասը ներկայացրել են, որ դա ծախսել է իբր պետությունը, բայց իմ շրջապատում 90%-ը անվճար չեն հանձնել թեստերը։ Թեստերը հանձնել են վճարովի։ Չէ, ով կա, կապ չունի, բացասական ա եղել, դրական ա եղել։ Գիտեմ վճարել են։ Ես էլ իմ շրջապատում եմ։ Ես ձեզ խորհուրդ եմ տալի մի հատ դա բարդ մաթեմատիկա չի։ Դա ընդհանրապես թվաբանություն է, պետք է հաշվել, ինչքան է ծախսվել, հարցրեք ինչ է նստում պետության վրա մեկ թեստը, այսինքն ինչքան են պետությունը ծախսել այդ թեստի վրա, եւ ինչքանն է անվճար եղել, ինչքանը վճարովի։ Այսպիսի բաներ, որ հարցերը դուք հարցնեք, ստանաք պատասխանները դեմ տակ, կտենեք, որ Արսեն Թորոսյանը հանցագործ է։ Նաև այսպիսի հարց կար, որ հիմա ասեցին բացօթյա տարածությունում կարող են չկրել։ Չէ, դա այն մարդիկ, ովքեր ունեն քրոնիկ խնդիրներ։ Հիմա օրինակ պիտի պատասխան տան, հյուրերիցս մեկ այսպիսի հարց բարձրացրեց, օրինակ պիտի պատասխան տան, թե 3 ամիս այդպիսի հիվանդություն ունեցողները կրել են։ Հիմա այդ նրանք խնդիրներն են, ով է պատասխան տալու։ Ես չգիտեմ, թող իրանցից հարցնեն։ Ես պատասխան չեմ տալու դրա համար։
Եվ մյուս կողմից ասում ենք, ճիշտ է, արտակարգ իրավիճակը պիտի երկարաձգվեր, որտեղ այսպիսի թվեր ունենք, բայց մյուս կողմից այն երկրները, որ կազմակերպված աշխատանք է տարվել, հենց մասնավորապես հարևան երկրներում կամ Իտալիայում, չգիտեմ, որտեղ մենք տեսնում ենք թվերի նվազում։ Հետևաբար, այսինքն իրենք պիտի սենց աշխատեն, մենք էլ այս դիմակներով ու այս բաները գրելով սենց մնանք։ Տեսեք, նորից եմ ասում, այն որ հիմա երկարացնում են, ես դա բանական եմ համարում։ Չեմ քաղաքական որևիցե բան չեմ տեսնում, որովհետև եթե օրեկան, հա, իսկ օրեկան տեսեք ոնց է։ Մայիսի 4-ից հետո մինչև այսօր անցել է 2 ամիս արդեն, երբ արդեն լոկդաունից դուրս եկանք, այսպես ասած։ Ես հետևել եմ թվերին, դուք էլ որ հետևեք, կտեսնեք։ Ուրեմն ենթադրենք հայտարարում են 300 հիվանդ կա այսօր, կամ 500, կամ 700։ Իրականում այդ թվերը նույնն են, որովհետև 300-ը ստացել են 1000 տեստից, այսինքն 30%-ն է, 500-ը 1500 տեստից, այսինքն 30%-ն է, 700-ը 2000 տեստից, այսինքն 30%-ն է։ 2 ամիս շարունակ ստաբիլ 30%-ի վրա է։ Եթե 2 ամիս շարունակ ստաբիլ տեստ տվողներից 30%-ը հիվանդանում են, ես տեխնիկական կրթություն ունեմ, գիտեմ տարբեր տեսություններ, այդ նաև մաթեմատիկա ու ենթադրում եմ, որ հանրապետության 30%-ը արդեն հիվանդացել է կամ հիմա հիվանդ է կամ արդեն լավացել է։ Սա էլեմենտար է, պետք չի բարդ ինչ-որ գիտության տիրապետել, որ այս հաշվարկը ունենա։ Հասկանալի է, որ այս վիճակում, երբ որ անընդհատ 30%-ը դեռ շարունակում է հիվանդանալ, դեռ այսօր էլ ես նայեցի 1000 տեստից 300 քանի հիվանդ կար, նույն 30%-ն է, չերկարացնելը հանցագործություն է։ Ես դրա համար սա քաղաքական երկարացնելով ինչը բացի դիմակներն էլ չի, նայ Անժելա, հարցը տվել եք ասում եմ, եթե էդ էլ չանեն, 30%-ը կդառնա 60%, հասկացեք։ Այլ խնդիր է, որ չեն արել ոչ մի բան, որ ոստիկանությունը, որը որ նորից եմ ասում, խեղճ ոստիկաններին, ես չեմ մեղադրում ոստիկաններին, որովհետև իրանց էլ են սարքել PR գործիք։ Փոխանակ հրաման տան, ասեն օրինակ մարտ-ապրիլ ամիսներին մինչև մայիսի 10 քանիսը, երբ լոկդաուն էր, որ ես խոսում եմ ենոր ընկերոջս հետ, որը ապրում է Բելգիայում։ Ուրեմն ցույց տվեց ինչ է եղել լոկդաունի։ Հիմա իրական դեպ ամեն ինչ նորմալ է, արդեն աշխատանքի են գնում, ոչ մի դիմակ չկա, անգամ դպրոցներ, այնտեղ հունիսին։ Եվրոպական երկրներում արդեն։ Հիմա տեսեք ինչ է ասում։ Ասում է ցույց տվեց, ես անցյալ տարի իրենց տանն էի, ամռանը։ Ցույց տվեց իրենց փողոցը, իրենց տանից։ Ուրեմն այնտեղ մայթերը դարձրել են միակողմանի այդ ժամանակ։ Սլակներ էր դրված, այսինքն մի մայթը, ենթադրենք աջ մայթը միայն մի ուղղությամբ ձախը միայն որ մարդիկ իրար դեմ դուրս չգան։ Մարդիկ ասում են որ դուրս էին գալի գնային խանութ, վխտում էր ոստիկանությունը փողոցում, լավ իմաստով։ Եվ ասում էին ուր ես գնում։ Ենթադրենք ասում էին խանութ, ասում էին քո խանութը այս է, դու ստեղից ենկոմ իրավունք չունես ուրիշ բան, ուրիշ տեղ գնաս։ Այսինքն այնտեղ նույնը արվել է Միչայլոս Վրաստանում, աբսոլյուտը նույն բանով են արել։ Այսինքն անգամ թախ չեն թողել որ շփվեն մարդիկ։ Շատ խիստ է եղել այդ ամեն ինչը։ Մեր մոտ արվել է ասելու համար միայն։ Ես ուրիշ հասկանում ասում ենք ճիշտ են անում արտակարգ իրավիճակը երկարաձգում է, չէ՞։ Արտակարգ իրավիճակ բացի այն, որ պարտադրում են կրել դիմակներ։ Դիմակների թեման էլ հայտնի է, չէ՞, դուք պատկերացնում եք մի մարդ, ես վստահ եմ Հայաստանում մի մարդ։ Առաջինը ես եմ ասել, որ հեսա կտենակ գույնը դիմակների։ Վստահ եմ, որ 7 օր նույն դիմակը կրում են։ Հասկացեք ինչ եմ ասում, այսինքն պիտի առաջինն եմ գրել դա։ Որ պիտի ոչ մեկ դա չի անում, չէ՞, բացի դիմակներ պարտադրելուց դրա էլ ասեցի, որ չեն փոխում, նույն դիմակները կրում են, վստահաբար դա չգիտեմ, դա դրական է թե բացասական բան։ Եվ որ հանրահավաքներ չանեն, ինչ է տալիս արտակարգ դրությունը, որ դուք էլ ասում եք ճիշտ են անում։ Ուրիշ կազմակերպչական բան գոյություն տալիս է, այո, տալիս է, այլ խնդիր, որ իրանք նորից քրոնիկ հիվանդություններ օրինակ։ Այդ չէ, իհարկե։ Նոր լրացիչ վարակ։ Ես բժիշկ չեմ, որ ասեմ, դա բժիշկները կասեն։ Ես հիմա ձեզ ասում եմ, ինչ է տալիս։ Պատկերացրեք, որ եթե բաց է, արտակարգ դրություն չկա, դու չես կարա ստիպես, չլինեն կինոթատրոններ,
չլինեն թատրոններ, այսինքն massայական հավաքները կայացնել, ասել որ massայական, ինչպես եվրոպական մի շարք երկրներում, թող կայացնեն, Կոպենհագենում կայացնեն, այդ եմ ասում, երեք չգիտեմ, ես երեք լսում էի, որ Նիկոլ Փաշինյանին, որ ասում էր, որ մենք ուրիշ օրենսդրական, հիմա մտածում են մշակեն, ես հիմա ասում եմ, այն ինչ որ լսել եմ, ինքը ասում է, մենք չունենք օրենսդրորեն այլ տարբերակ քան արտակարգ դրությունն է, դրա համար հիմա արտակարգ իրավիճակի մասին օրենք ենք մտածում։ Հետն էլ ասես, դուք կարող եք ասել, թե ինչի մենք մարտից չենք մտածել, դե այն վաղ չէինք մտածում, որ այսքան երկար կլինի, չնայած այդ բայուշը ասում է 5 տարի առնելու, ինչը չէիք մտածում։ Չէ, որ արդարացնում են, ես ասում եմ, պիտի դեռ հաշվարկներ անեն այս դիմակների հետևանքով ինչքան նոր քրոնիկ հիվանդություններ է լինելու, հա, այս կեպտոտ դիմակները օրերով ես քրոնիկի նորից եմ ասում, ես բժիշկ չեմ։ Եվ դա արդարացում չի, որ մենք չունենք, շատ լավ է, դեռ օրենքով է դեռ բժիշկ չեմ կարող ասել, բայց մի բան գիտեմ, ես մի բան գիտեմ Անժելա, որ քրոնիկ ինչ հիվանդություն կլինի չի լինի, բայց դեպրեսիան հաստատ լինելու է ու արդեն կա։ Դա ես տեսնում եմ մարդկանց աչքերի մեջ։ Վախի տագնապի մթնոլորտ։ Չէ, խնդիրը միայն վախն ու տագնապը չի։ Խնդիրը մարդկանց սոցիալիզացիայից կտրելու, այսինքն չշփվելու խնդիրն է, երբ երեխաները դպրոց չեն գնում, օրինակի համար։ Ես չգիտեմ, թեև Արեգ Հարությունյանը հայտարարեց, որ սեպտեմբերին գնալու են, չգիտեմ ինչպես են գնալու։ Երբ ուսանողները չեն գնում, խոսքը կասի մինչև սեպտեմբեր։ Հա, հələ Բայբուշը իր խոսքը կասի մինչև սեպտեմբեր։ Ու չգիտեմ ինչ ասեմ ես էլ արդեն, էլի, այս խնդիրները շատ լուրջ են լինելու, էլ չեմ ասում սոցիալական վիճակը կապված տնտեսական իրավիճակից, որովհետև հա ասում են, որ չգիտեմ, մեկ ասում են 2.4, հետո կենտրոնական բանկը վերանայեց, որ 4% անկում է լինելու, թեև շատ տնտեսագետներ, լուրջ տնտեսագետներ, ես մասնագետներին եմ լսում, ասում են, որ երկնիշ է լինելու անկումը։ Ես գրեթե չեմ կասկածում։ Շատ լավ, եւ երկրորդ թեման, եկեղեցու հետ կապված թեման, ձեր կարծիքը կուզենայի լսել, միտումնավոր ծրագիր կա արդյոք, հա, եկեղեցու դեմ, համաձայնեք այն տեսակետի, որ հիմնարար մի քանի ինստիտուտներ փորձ է արվում։ Այստեղ մի կողմից ես եկեղեցու դեմ պայքարը տեսել եմ եւ չեմ կարող ասել, որ չկա, բայց ինչ վերաբերվում է դպրոցական ծրագրին, այստեղ ես շատ-շատերի հետ համաձայն չեմ, որովհետեւ այդ նույնը ես կասեմ, ինչու չկա օրինակ հայ մշակույթի պատմություն, ինչու չկա, չգիտեմ, հայ սպորտի պատմություն։ Ես գտնում եմ, որ եկեղեցու պատմությունը պետք է լինի։ Որտեւ հայ սպորտ չենք ունեցել մենք պատմականորեն, դրա անհրաժեշտությունը չկա։ Չի վարազդատ ենք ունեցել։ Երբ որ մենք օլիմպիական չեմպիոն ունեինք, լսախ ծառերի վրա էին, այդ մենք սիրում ենք։ Սեռական դաստիարակության առարկան չպետք է մտնի, պետք է ամեն ինչ անել, որ դա չմտնի, այ դրա մասին եմ ասել։ Օրինակ, հայ եկեղեցու պատմությունը դա այո, ես հայ եկեղեցու պատմությունը շարունակեմ միտքս ավարտեմ, հետո նոր անցնեմ դրան։ Հայ եկեղեցու պատմությունը ես գտնում եմ, որ դա հայ ժողովրդի, հա, անբաժանելի մասն է պատմության։ Եվ հայ ժողովրդի պատմության մեջ միգուցե այնտեղ ժամեր ավելացնեն կամ ինչ-որ բան անեն կամ մեջը, այդ դա տեխնիկական խնդիր է, բայց բում ես ասեմ, վայ, հիմա սրանով պայքարում են, չէ, բայց սեռական դաստիարակությունը։ Կարելի է դրա հետ կապված հարցամ, հետո անցնենք դրան, հա։ Պարոն Քոչարյան, դուք թերևս ճիշտ եք, որ այո, հայոց պատմության մի մասն է եւ անբաժանելի մասն է, որովհետեւ պետականություն չունեցած ժամանակ եւ ճիշտ կլիներ, որ միավորեր, բայց դասաժամերը լրացիչ դասաժամեր, հա, տրվել։ Բայց եթե չլիներ իշխանապողությունից հետո այն քայլերն ու գործողությունները եկեղեցու դեմ, եւ դրա շարունակականությունը մենք չտեսնեինք, գուցե դուք ճիշտ եք, ասեք, հա, այստեղ էսպես է կարելի, բայց քանի որ սա իր մեջ կրում է շարունակականություն եւ հետեւողականություն կոնկրետ եկեղեցու դեմ, սա անցալվում է արդեն։ Գիտես, Անժելա, ես երեք նայել եմ ձեր հաղորդումը ու Տիգրանը Քոչարյան ինքը իմ կարծիքով շատ ճիշտ բան ասեց։ Եթե եկեղեցին ինքը չի պայքարում, չի ասում էսպես է, ընդհակառակ ասում են լավ է։
նորմալ Չէ, Ես պարոն Աջապահյանը խոսեց, Արշակ Սրբազանը խոսեց դրա դեմ, Բագրատ Սրբազանը խոսեց։ ու շատ լավ է, թող խոսեն, թող սկսի, թող սկսի տեսնենք ինչ է պատասխանում, համապատասխանատյանները ինչ են պատասխանում, միգուցե ասում են, որ տեխնիկական դա լուծվում է օրինակի համար, հա, եթե խոսքը սրա մասին է։ Եթե խոսքը նրա մասին է, որ կան կառույցներ, որը 2 տարի է որ չեն սկսել, պրոստը 2 տարի առաջ ավելի ազատվել է իրենց ձեռքերը, այնպես չի, որ նախորդ իշխանությունների ժամանակ նույն այդ սորոսական բաները շատ հանգիստ կաթողիկոսին քաշքշել, հարձակվել կաթողիկոսի վրա, այսպիսի բան, սա նորություն է, պարոն Քոչարյան։ Սա բնական է, եթե դա ցանում ես, ինքը պիտի մեծանա կամաց դի 2000 թվականներին ցանել են, չէ՞։ Բերել են, ոչ մի բան չի ասել, պուպուշ են եղել, նույն բանն է եղել։ Որ պարզա որ գնալով պետք է ուժեղանա։ Անցնենք սեռական դաստիարակության դասաժամերին, հա, խնդրեմ։ Սեռական դաստիարակության դասաժամերը, տեսեք, մեզ այդ նույն կառույցները համոզում են, որ դա պետք է անհրաժեշտ է, ես չեմ ասում, որ այո, մարդը ինքը պետք է իմանա եւ իր օրգանիզմը եւ ընդհանրապես անատոմիան մարդու, ինչը ժողովուրդ մենք անցել ենք, մենք 8-րդ դասարանում դեռ սովետական դիկտատորական սովետական միությունում մենք անատոմիա ենք անցել, այդ թվում նաեւ, հա, որտեղ կար սեռական օրգանները, որտեղ մեզ բացատրում էին ինչ է հղիությունը, ինչպես է, հա, կինը հղիանում եւ այլն։ Հիմա Ճիշտ է, չէ, ես հիմա կվերադառնամ։ Ուզում եմ ասեմ, այնպես չի, որ դա չի եղել կամ հիմա հենց իրանք, որ չեն անցել դպրոցում, այնպես չի, որ չեն իմանում այդ հարաբերությունների մասին կամ այդ մշակույթի մասին, հա, սեռական կուլտուրայի մասին է խոսքը։ Երրորդ առաջի դասարանից մտցնելը դա այլասեռվածություն է։ Եթե երրորդ կամ առաջի դասարանից փորձեն մտցնել, ես ինքս դուրս եմ գալու փողոց, թեև իմ երեխաները շատ ավելի մեծ են ու արդեն այդ անցել են, շատ լավ գիտեն, սովորել են շատ լավ դպրոցներում, թե հանրակրթական Երևանի դպրոցում, թե Քվանտ վարժարանում, որևիցե խնդիր չի առաջացել, չեմ կարծում, գիտեք, մեզ բացատրում են, որ այդ բանը կան բռնություններ եւ այլն, ժողովուրդ, ուրեմն բռնություններ եղել են ֆարաոններից սկսած մինչև հիմա ու լինելու են միշտ մանյակներ, աննորմալներ, խելագարներ, պարանոիկներ, բոլոր ժամանակներում, բոլոր ազգերում եղել են, կան ու կլինեն։ Դպրոցում առաջի, երրորդ, չորրորդ, 5-րդ, 6-րդ դասարանի երեխուն տես բան բացատրելով, դու դա չես բացառելու, երբեք չես բացառելու, որովհետև եթե ենթադրենք, հա, Նորվեգիայում անցել են այդ դասերը, դա չի նշանակում, որ Բրեյվիկ չի եղել այնտեղ, կամ չի նշանակում, որ այնտեղ սեռական մանյակներ չկան, այսօր Եվրոպայում, որտեղից մեզ պարտադրում են դա։ Ինչ չեն կարող ապացուցել, որ չկան այնտեղ այդ հարց ունեք խելագարները։ Խնդրեմ։ Ներքաղաքական լարվածությունը կարծես թե Իտմիկին են մոտենում, հա, հիմա այն սկսել սահմանային լարվածությունը, ըստ ձեզ սա կմղի երկրորդ պլան ներքաղաքական իրավիճակը։ Ես չգիտեմ կմղի թե չի մղի, բայց ես կոչ եմ անում, որ մղի երկրորդ պլան, գոնե այս պայմաններում, քանի դեռ այստեղ ես միանշանակ կողմնակից եմ, որ ներքաղաքական հարցերը հիմա դնել մի կողմ, հիմա ասելով ես այնքան ժամանակ, քանի դեռ սահմանին կա լուրջ լարվածություն, որովհետև մենք 30 տարի է սովոր ենք, որ հենց մի բան լինում է ներքաղաքական իշխանությունները, անկախ նրանից դա որ իշխանություններն են, օգտագործում էին, վայ, հիմա թուրքերը բան կանեն, չէ, հիմա այդ վիճակը չի, հիմա կոնկրետ բերդի վրա կրակում են այսօր։ Եվ այստեղ պետք է մոռանալ ամեն ինչ եւ հիշել մի բան, մենք բոլորս հայ ենք, մենք բոլորս Հայաստանի Հանրապետության քաղաքացի ենք, մենք բոլորս պաշտպանում ենք Հայաստանը։ Շնորհակալություն։